Ավագան ու այսօրվա նիստին ելք խմբակցությունը ներկա չէր։ Խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանն իր Facebook-յան էջում գրել էր, որ իրենք պահանջում են քաղաքապետ Տարոն Մարգարյանի հրաժարականը։ Խաժակյանը նաև հավելել էր. «Մեջբերում եմ, հրաժարականից հետո օրենքով սահմանված կարգով ավագանին կնշանակի քաղաքապետի արտահերտ ընտրության օրը և ավագան ու խմբակցությունը կառաջադրի քաղաքապետի նոր թեկնածուին»։ Ընդդիմադիր մյուս երկիր Ծիրանի խմբակցության 3 անդամներից Մարինա Խաչատրյանը հայտարարեց, այս քաղաքական հարթակում խոսելու են միայն քաղաքական հիմնախնդիրների։ ՀՀԿ խմբակցության անդամ Լևոնի Գիթյանը դժգոհ է, հրապարակում նրանց ձայն չեն տալիս, մենք ինչու ենք տալիս։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը երկիր Ծիրանին հորդորեց չշեղվել օրակարգից։ Եթե դուք քաղաքական ելույթներ եք ունենում, խնդրեմ, նաև լիազորություններ ունեք, որ հրավիրեք մամուլի ասուլիս և ձեր խոսքը ասել, համոզված եմ, այո, համոզված եմ, ներկաներին չի հետաքրքրում ձեր ելույթները, եթե այլ հարթակներում ձեզ տեղ չեն տալիս ելույթ ունենալու, խնդրեմ, օգտվեք ձեր լիազորությունից։ Ապորինի հարստացած Շախով Մրցակցային տնտեսական կանոններ, տնտեսության ճյուղերի մենաշնորացման կանխում, տարածքային սոցիալ-տնտեսական զարգացման համաչափություն, տնտեսություն առանց ստվերի, մենաշնորների վերացում, տնտեսական համաներում։ Երբ ընդդիմադիր երկիր Ծիրանիի խմբակցության 3 անդամները ողջ նիստի ընթացքում շարունակեցին իրենց քաղաքական ելույթները, քննադատելով Սերժ Սարգսյանի վարած քաղաքականությունն ու բռնապետ համարելով նաև վարչապետի պաշտոնակատար Կարեն Կարապետյանին, Վատիկանում Հայաստանի դեսպան, նախկին նախագահի դստեր ամուսնու Միքայել Մինասյանի եղբայր Գրիգոր Մինասյանը, ով ավականու ՀՀԿ խմբակցության անդամ է, ամբիոնից դիմելով Փոստանջյանին, ասաց. «Չէլ հնարավոր չի լինելու, Տիկին Փոստանջան, հարգելի մեր գործընկերներ, էժանագին շոուներով, ակցիաներով, ջուր շփելով, գորգորոցով հաջողության հասնել։ Ի դժբախտություն ձեզ, Նիկոլ Փաշինյանն է դարել, չասեմ միակ ընդդիմադիրը, բայց ընդդիմադիր ամենաակնհայտ լիդերը, և դուք նրան պարտվել եք, Տիկին Փոստանջան։ Կամ պետք է ընդունեք այդ իրականությունը և նոր մոտեցումներով հանդես գաք, կրկնվող ելույթները, մշտապես Արցախի խնդրին անդրադառնալը բացարձակ տեղյակ չլնելով այդ խնդիրներից, Սփյուռքի անունը անընդհատ վկայակոչելը, բայց բացարձակ չունենալով իրենց աջակցությունը, դուք կորցրել եք իրականությունը, Տիկին Փոստանջան»։ Ավականու երկիր Ծիրանի խմբակցության ղեկավար Զարուհի Փոստանջան, արձագանքելով ՀՀԿ խմբակցության անդամի ելույթին, ասաց, որ Սերժ Սարգսյանի ընտանիքի անդամ Գրիգոր Մինասյանին դուրս չի եկել այն, որ ինքը կոշտ քննադատության է ենթարկել երրորդ նախագահի անցած քաղաքական ուղին։ Այստեղ նաև ելույթ ունեցավ Սերժ Սարգսյանի այս փոքրիկ ընտանիքի կամ մեծ ընտանիքի, չգիտեմ ինչպես բնորոշենք, անդամներից մեկը, և կարևոր հայտարարություններ արեց, մտավախությունը այն էր, որ իրենք փորձում են փրկել Սերժ Սարգսյանին պատասխանատվություն, որը վերաբերում էր հայոց Սուրբ Հողերի առու վաճառքին։ Եթե Սերժ Սարգսյանի նկատմամբ մենք չենք իրականացնելու քրական հետապնդում, իր ընտանիքի այդ անդամների նկատմամբ, ովքեր ներգրաված են այս ապօրինությունների մեջ, չենք իրականացնելու քրական հետապնդում, ապա չենք կարող ասել, որ մենք հեղափոխություն ենք իրականացրել։ Մինչև ավականու նիստի սկսվելը ՀՀԿ խմբակցության անդամ կարատեիստ Գոր Վարդանյանը, ով ամիսներ առաջ հիշեցնենք բազմաթիվ տեսախցիկների առջև հրելով դուրս էր շպրտում նիստերի դահլիճից երկիր Ծիրանիի կանանցից մեկին, պաշտպանելով Տարոն Մարգարյանին, այսօր լրագրողներին պարզաբանեց, թե ինչու էր շնորհավորել հանրությանը Սերժ Սարգսյանի հրաժարականի կապակցությամբ։ Բաս խմեմ։ Այո։ Քիսել եմ ուրախությունը ժողովրդի հետ։ Շնորհավորել եմ իրենց, որովհետև ժողովուրդը մեր ժողովուրդն է։ Մեր երեխաներն են, մեր քույրիկներն ու եղբայրներն են և մեր հասարակությունն է։ Ինչ վատ բան կա՞ դա։ Ինչ, այսինքն լավ է, որ Սերժ Սարգսյանը հեռացա, դա ուրախանալու առիթ է և ուրիշ քիսել եք այդ ուրախությունը։ Ես ուրախությունը քիսել եմ այդ սոցիալարների երիտասարդական շարժման ներկայացուցիչների հետ։ Բայց ինձ շարժումն անդեմ Սերժ Սարգսյանն է։
Ավագանու ՀՀԿ խմբակցության անդամ կամերային թատրոնի գեղարվեստական ղեկավար Արա Երինջակյանը պատասխանելով լրագրողների հարցերին ասաց, թե ուրախ է այս հաղթանակով։ Ողջունում եք համաժողովրդական այս շարժումը։ Այսինքն Սարգսյանի հրաժարականը ինչպես է դիտարկվում։ Շատ նորմալ, շատ դերեր, ոնց ասեմ, արժանապատիվ հարց է դնա։ Համարում եք, որ հաղթել է ժողովուրդը, որը դուրս է եկել հրապարակ։ Ժողովուրդը միշտ հաղթում է։ Դուք ուրախ եք այս հաղթանակով։ Իհարկե։ Ասո՞ւ պետք է անցնել։ Այսինքն դուք եք մերժում փոխանցվի ժողովրդին։ Այսինքն դուք եք մերժում ՀՀԿ-ին։ Դուք ՀՀԿ-ին մերժում եք, ներողություն։ Չէ, դուք ՀՀԿ-ին մերժում եք, ձեր գործընկերներից շատերը հարթակում բռունցք են արել։ Ուզում եք իմանալ իմ կարծիքը։ Այո, դա իմ անձնական կարծիքն է։ Դուք հանրային մարդ եք։ Ես չեմ ուզում ձեր հետ կիսվեմ այդ հարցը։ Նիստի ավարտից հետո քաղաքապետ Տարոն Մարգարյանը հայտարարեց, որ հանձնարարել է վարչական շրջանների ղեկավարներին հանրահավաքի ընթացքում վնասված քաղաքային գույքը, այդ թվում նաև նստարանները, վերանորոգել ու վերադարձնել իրենց տեղերը։